Մեր եկեղեցու գալիք ծառայություններն ու իրադարձությունները հետևյալն են։ Այս շաբաթ մենք ունենք երիտասարդական ծառայություն։ 5-7 օրը երեկան ժամվա 19:00-ին այստեղ, այս նույն հասցեում, մենք ունենք աղոթքի ծառայություն։ Այդ օրը մեզ հետ կլինի նաև հովիվ Լեոնիդ Մայլկոն։ Ուշադրություն, հաջորդ շաբաթ օրը մեզ կհյուրընկալվի Բլագովեշես քաղաքի նոր սերունդ եկեղեցու ավագ հովիվ Միխայիլ Դարփինյանը։ Իսկ իրակի և երկուշաբթի օրերին, դա կլինի հունիսի 3-ը և 4-ը, նրա հետ միասին այստեղ, այս նույն հասցեում, մենք կունենանք ընդհանուր սեմինար, հրավիրվում են բոլոր ցանկացողները, սկիզբն է ժամը 20:00-ին։ Իսկ այսօրվա ծառայության ավարտից հետո մենք ունենք հնարավորություն հաղորդակցվելու միմյանց հետ սեղանի շուրջ, հրավիրվում են բոլորը։